Պահպանում եմ գալակտիկայի անվտանգությունը։ Մի անհանգստացիր, Կայծակ։ Լապտերիս ճառագայթը կփակի երկրաշարժից առաջացած ցանկացած ճեղք։ Ոչ մի փոթորիկ չի դիմանա իմ անձրև հեռացիչ ճառագայթին։ Միջգալակտիկ սուպերհերոս լինելը հոգնեցուցիչ է։ Հերիք է դա կրկնես, Լանթերման։ Երանի մի միջոց լիներ սովորեցնելու գալակտիկային նախապատրաստվել վտանգին։ Մի րոպե սպասիր։ Լսում ես։ Ոչ մի ահազանգ, ոչ մի արտակարգ իրավիճակ։ Կեսօրին ազատ ենք։ Աստղային աշխարհներ։ Նշանակում է, որ կարող եմ դիտել իմ սիրելի խաղային շոուն։ Wheel of Jeopardy! Ուզում եք դիտել ինձ հետ։ Իրականում դու ինձ մի միտք տվեցիր։ Wheel of Jeopardy-ն գալակտիկայի ամենատարածված խաղային շոուն է։ Կա ավելի լավ միջոց միլիարդավոր մարդկանց արտակարգ իրավիճակներին պատրաստելու համար։ Գնացինք դեպի Սատուրն, ապա Լանթերման, սպասիր։ Երկիրը հինգերորդ դասի մոլորակ է, պետք է չտարբերվես մյուսներից։ Հասկացա։ Ակտիվացրու քողարկիչ ճառագայթը։ Բարի գալուստ Wheel of Jeopardy, ձեր հաղորդավար Pat Playback-ի հետ։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ։ Վայ, իրականում նա շատ ավելի գրավիչ է։ Ծանոթանանք մասնակիցներին՝ Sunny Town աստղերը՝ Վինի, Դեքստեր, Մայա, Լորենզո և Ստիվեն։ Մրցելու են Sensational Sundays-ի հետ՝ Բասկին Ռոբինս, Պիեր, պարոն Քրյուգեր, Բետսի և Ջանեթ։ Բլոր, բլոր։ Լավ։ Բարի գալուստ բոլորին։ Այսօրվա թեման է արտակարգ իրավիճակներին պատրաստվածություն։ Պտտիր անիվը։ Ծայրահեղ շոկ։ Առաջին հարցը։ Նշեք 4 բան, որոնք օգնում են ծայրահեղ շոկի դեպքում։ Մայա։ Շատ ջուր խմել, մնալ զով տեղում, թեթև հագնվել և խուսափել ֆիզիկական ակտիվությունից։ Ձեր պատասխանը ճիշտ է։ Պտտիր անիվը։ 911։ Թվարկածներից ո՞րն է 911 արտակարգ իրավիճակ։ Ա. Անծանոթը ձեր տան դիմացի մայթեզրով զբոսանքի է հանում իր շանը։ Բ. Մարդը ուշաթափվել է և անգիտակից վիճակում է։ Կամ Դ. Դուք ձեր հանդերձարանում կանաչ M&M-ներ չեք գտնում։ Baskin Robbins։ Թեև սա ծաղր է, կանաչ M&M-ների բացակայությունը արտակարգ իրավիճակ չէ։ Պատասխանն է Բ. Ուշաթափվել և անգիտակից վիճակում է։ Ճիշտ է։ Մրցակցությունը թեժանում է։ Ո՞ր թիմը կհաղթի։ Որտեղ պահել կենցաղային քիմիական նյութերը։ Չոր և անվտանգ տեղում, ընկերս։ Ինչ տեսակի ռադիո պետք է լինի արտակարգ իրավիճակի հավաքածուում։ Ես գիտեմ։ FM ռադիո։ Ահ, այնքան մոտ էի։ Ճիշտ պատասխանը լարովի կամ մարտկոցով աշխատող։ Լարովի կամ մարտկոցով աշխատող։ Ինչ անել կորչելու դեպքում։ Մնալ տեղում և ինչ-որ մեկին ասել, որ կորել եք։ Երկու բան, որոնք պետք են հոսանքն անջատվելու դեպքում։ Բլոր, բլոր։ Վայ, ցավում եմ։ Ճիշտ պատասխանն է լապտերներ և լրացուցիչ մարտկոցներ։ Լապտերներ և լրացուցիչ մարտկոցներ։ Այդ ձայնը նշանակում է, որ մենք հասել ենք վերջին հարցին։ Հաշիվը հավասար է, ընկերներ։ Հաղթողին որոշող հարցն է։ Ո՞րն է ամենակարևորը, որ պետք է հիշել արտակարգ իրավիճակում։ Ստիվեն։ Լինել պատրաստված։ Ճիշտ է, հաղթող խումբը Sunny Town-ի աստղերն է։ Ասա, թե ինչ են շահել։ Դուք շահեցիք ձեր սեփական Wheel of Jeopardy տնային խաղը և տագնապային ուսապարկ։ Ավարտվեց և։ ևս մեկ առաքելություն։ Քո շնորհիվ հեռուստադիտողները սովորեցին զով մնալ ծայրահեղ շոգի ժամանակ, 911 ծառայության իրական և ոչ իրական արտակարգ իրավիճակների տարբերությունները, որտեղ պահել կենցաղային քիմիական նյութերը, ինչ անել, եթե կորչեք, լապտերներ և լրացուցիչ մարտկոցներ ունենալու կարևորությունը և իհարկե պատրաստ լինելը։ Հիշեք, քաղաքացիներ, այսօր պատրաստվեք անվտանգ վաղվա համար և եթե աջակցության կարիք ունեք, կապվեք ձեր տարածաշրջանային կենտրոնի հետ։ Դեպի Սատուրն, ապա աստղերը։